թե ինչպես Կորտեզեն վճարեց ճաշի գինը. Դա պատահել է ամենաքիչը 100 տարի առաջ։ Պոլոյից ոտքով դեպի Պոպիլյանո էր գնում մի ազնիվ ասպետ։ Նրան կոչում էին Կորտեզե։ Ինչու էր ոտքով գնում։ Շատ պարս պատճառով։ Ձիչ ուներ։ Նա գլխին ուներ փետրավոր թանկարժեք գլխարկ, ոտքերին փայլուն կոճակներով ճտկավոր կոշիկներ, ուսերին թավշե բաճկոն, իսկ բաճկոնի գրպանում ոչ մի սոլդո։ Նշանավոր պարոնների հետ հաճախ է այդպես պատահում, բայց Կորտեզեի ոչ միայն գրպանն էր դատարկ, այլև փորը, այնքան դատարկ, որ նա նույնիսկ խորոված քարկ ուտեր։ Այդ էր պատճառը, որ նա շատ ուրախացավ, երբ ճանապարհի եզրին մի պանդոկ տեսավ։ «Պերբակո, վատ չէր լինի այստեղ ատամիստակ մի բան դնեի», ինքն իրեն ասաց նա և բացեց պանդոկի դուրը։ Պանդոկապանը երևելի հյուրին ընդառաջ եկավ, մի լավ տեղ նստեցրեց և սկսեց իրար ետևից ճաշեր մատուցել. «Սպագետ, երկար ու բարակ մակարոն, աղավնու միս թանձրուկով, տապակած խոչկոր, մի շիշ սպիտակ ու մի շիշ էլ կարմիր գինի»։ Այդ բոլորն ուտելուց հետո Կորտեզեն ոտքը գցեց ոտքին, բացեց քթախոտի քսակը, մի պտխունց քաշեց և բարձրաձայն կանչեց պանդոկապանին։ «Դու չգիտես, սիրելիս», սկսեց նա, «թե ինչպիսի կարգ կա ձեր կողմերում. եթե մի մարդ լավ ապտակ հասցնի մեկ ուրիշին, դրա համար ինչ կասի դատավորը»։ Պանդոկապանը պատասխանեց. «Լավ ապտակն արժե մեկ սկուդոտու գանք»։ «Իսկ ինչ արժի ճաշը, որ ես կերա»,  շարունակեց հարցնել Կորտեզեն։ «Մեկ սկուդոյից 2 սոլդո պակաս»,  խոնարվելով պատասխանեց պանդոկապանը և ձեռքը մեկնեց առաջ դրամը ստանալու։ «Էլ բանն ինչումն է»,  գոչեց ազնիվ ասպետը։ «Շուտ արա, ինձ մի ապտակ հասցրու, իսկ 2 սոլդոն քեզ որպես նվեր պահիր»։ Պանդոկապանը կատաղությունից կաս կարմիր կտրեց։ «Բավական է կատակեք սինյորս նա մեջ, վճարիր ճաշի գինը, թե չէ վատ կլինի»։ Եվ պանդոկապանը սկսեց քշտել մկանոտ թևերը։ Բայց Կորտեզեն բոլորովին չվախեցավ։ «Քո զայրույթը տար նկուղ, որտեղ պահում ես թթված գինիներդ», հանգիստ ասաց նա։ «Այնտեղ զայրույթդ կանցնի, թե չէ ես կստիպեմ քեզ վազել»։ «Այսինքն ինչպես թե վազել»,  ճչաց պանդոկապանը։ «Այնպես, ինչպես նապաստակը, կամ ավելի արագ»։ «50,000 սատանա էլ գա, ես չեմ վազի»,  բայց Կորտեզեն իրենն էր պնդում։ «Կերածս խոչկորի արյունով եմ երթվում, որ կվազես»։ «Իսկ եթե ոչ»։ «Իսկ եթե այո»։ «Իսկ եթե ես կյանքումս ոչ մի անգամ չեմ վազել»։ «Ուրեմն կվազես առաջին անգամ»։ «Իսկ եթե ես չեմ ուզում»։ «Հիմա կուզես»։ «Ես գրաս կգամ քո կերած ճաշի գնի վրա, որ տեղիցս չեմ շարժվի»,  ճչաց համբերությունը հատած պանդոկապանը։ Այդ ժամանակ պատվարժան ասպետ Կորտեզեն բրունցքները վեր բարձրացրեց, թռավ տեղից և վազեց բաց դռնից դուրս։ «Բռնեք դրան, բռնեք»,  գոռաց պանդոկատերը և վազեց Կորտեզեի ետևից։ Բայց ասպետն իր կերած ճաշի արժեքը այնպիսի արագ փախուստով վճարեց, որ պանդոկատերը նրանից բավականին ետ էր մնացել։ Երբ Կորտեզեն այդ ձևով հաշվեց մի ամբողջ սկուդո, կանգնեց և սպասեց պանդոկապանի գալուն։ «Ինչ կասես, խնամի»,  ասաց ասպետը։ «Գրազը ես տարա, չէ»։ «Դու նապաստակից էլ արագ էիր վազում, այնպես որ մի նեղացիր, վերցրու քթախոտ քաշիր»։ Ունա քթախոտի բաց քսակը մոտեցրեց պանդոկապանի քթին։ Պանդոկապանը ծիծաղեց։ «Ուրիշ էլ ինչ կարող էր անել»։